Ողջույն Ձեզ։ Նույն տապանի աղาวարում ժամանակների խաչմերուկում հաղորդիչների հերթական թողարկումն է։ Ես ազգանորակար հասակցության խորհրդի անդամ Հայկ Փաճյանն եմ։ Այսօր իրար հետ զրուցելու ենք հետևյալ կարևորագույն թեմաների մասին եւ փորձելու ենք հասկանալ, թե ինչ է տեղի ունենում Իրաքանում։ Լաչինի Միջանսկի վերաբերյալ այս խոսակցության ղերշի շրջանի այդ համատեքստում տիշնամական ձորքերի կൂട്ടակումների տեղաշարժերի եւ այս վերջին օրերի հրածուկության մասին։ Երկրորդը, որ զրուցելու ենք, խոսելու ենք ներքին այն գործակալական ցանցերի մասին, այն ներքխաղական խմորումների իրադարձությունների մասին, որոնք հանդրությունը par զուգաբար եւ միշտ զուգաբար չէ։ Անընդհատ ապանում են ինֆորմացիոն մանիպուլյացիաների դիրույթում։ Երորդը խոսելու ենք Նիկոլ Փաշինյանի հակառուսականության միֆի մասին։ Չորրդը խոսենք Ռուբեն Վարդանյանի եւ նմանատիպ այնպես ճակերտավորի արկեսեն գործիչների դերի նշանակության նկատունեմ հակահայկականության շրջանակներում նրանց կատարած դերի եւ նշանակության մասին։ Ահա յուրդը հասկանանք կփորձենք հասկանալ Լավրոյի հայտարարությունը։ Լավրովի հայտարարության նշանակությունը եւ այլն եւ ի վերջո ներքաղաղական ուժերի վերաբերմունքը նորից նոյեմբերինի փաստաթղթի այն կազմողի եւ ստորագրողի վերաբերյալ։ Շատ մらく չկործնենք, սկսեցինք։ Մեն վերջի օրերին անընդհատ լուրեր են տարածվում անընդհատ, հա, մասնորապես հայկական սոցիալական կայքերում լրատվականներն են այդպես անընդհատ դրամասին խոսում որ ճշնամին զորավարժությունները կատարում ճշնամին զորքերի կൂട്ടակում սահմաններին քարակոցներ են անընդհատ դեր ունենում իդեպ դրա վերաբերյալ երեք եթե չեմ սխալվում հարց ուղվեց այսօրվա պաշտպանության նախարարին պաշտպանության նախարարի աշտոնոց զբաղեցնող մարտուն ասացին իսկ կൂട്ടակումները որքան պատերազմի վտանգար եւ պատահան շատ հետաքրքիրներ գիտեք ասել նշված որ պատերազմի վտանգ միշտ էլ կա Ես գիտեմ, պատերազմի վտանգ միշտ էլ կա։ Այդ դեպքում հարց էլի առաջանում, իսկ ինչու հազնեցիք քարվաճառը։ Եթե կարծեմ հազնում եիք, որպեսի 30000 ծշնամուկյանք ծշնամուկները հայ զինվորի կանք փրկեիք, կարծեմ հազնում եիք, որ խաղության դարաշրջան բերեիք, կարծեմ հազնում եիք, որովհետև ապագայ եիք բերում, բայց եթե պատերազմի վտանգ միշտ էլ կա։ Ինչեք ո՞ր դիրքերը, ո՞ր լավ դիրքերը, ո՞ր գերակա դիրքերը հազում ծշնամուկը։ Չոր դուքի դու ինքներդ են ձեր beren-ը փաստում եք որ patriotism-ի վտանգ միշտ էլ կա։ Այդ դեպքում այս գործողությունների իմաստը հայություն, ձեզ հերթական անգամ խաբեցին եւ մանիպուլացրեցին, ասելով որ հանզում են որպիսի խաղաղություն լինի, հանզում են որպիսի ֆրկեն 30000 հայ զինվորիքյանք, բայց հանզելով հանզելով հողին հանզեցին 400 կամ ավելի հայ զինվորներ, հանզելով ճշնամում ելեցին հասցեցին ձեր տներին հանձնելով patriotism-ի վտանգը ավելի քան իրական դարձրեցին։ Եվ դեր շարունակում են խაფելու մանիպուլացնել ձեզ։ Ուրեմն ինչը կատարվում։ Ան այս զորքերի կուտակումների տեղաշարժերի շրջանակներում ճշտամիտ պետության ղեկավար Ալիևը եւ ադրբեջանական կողմ առ ընդհանուր տարածում է լուրեր, հաղորդագրություններ այն մասին, որ հայերը լաչինի միջանցքով զենք եւ զորք են տեղափոխում լեռնային Ղարաբաղ։ Եվ այeto այդ զենքով ու զրահով Արցախում այնտեղ տեղակայված հայկական զինվորական ուժերը, ռազմական ուժերը սադրանքներ են կիրառում։ Եվ Ադրբեջանն ասում է համաշխարհային հանրություն, մենք դուք բոլորդ այդ ཐivum նայ վհից առաջին հերթին հայկական կողմը ներկայացնողները ասում եք, որ Արցախը դա ադրբեջանական մասը, Ադրբեջանը։ Եթե դա ասում եք, հիմա Ինչ, ինչպես ենք վերաբերվում n են հանգամանքին, այն հանգամանքին, որ Ադրբեջանի տարածքում հայերը ռազմական սադրանքների են դիմում, այսինքն, այդ միջադեպը, որով հայերը զենք ու զորք են տեղափոխում, մենք պետք է չէ՞ վերջով վերահսկենք, որովհետև հենց իրենք հայերը ընդունում են, որ դա Ադրբեջանն է։ Այսինքն, հայերը հայերին ներկայացնողներն են այս բանին։ Եթե այդպես է, Բայց Լաչինի միջանցքը մենք չվերահսկենք, որ տեսնենք հայրը ինչ են տանում, ինչ են վերում։ Որպեսի ցույլ չտանք սադրանքների, հնարավոր սադրանքները։ Ա, Այս ու այս այս ամեն ինչի շրջանակում բանակցություններ են, չէ՞ ընդհանուրը։ Եվ ի վերջո անընդհատ ադրբեջանական կողմը եւ հենց Ալիևը հայտարարում է, որ իրենք Լաչինի միջանցքը տվել են որպեսի հայրը Հայաստանը կապ ունենա Ներնային Ղարաբաղի հետ։ Եվ այդ նոյեմբերի 9-ի Չարաբաստեկ պայմանագրի մեջ նշված է նաև որ հայերն իրենց հերթին պետք է տրամադրեն միջազգ խայստանի ներսով ու միջազգ բաժը չկա այնտեղ, բայց ճանապարհ որը որտիսի Ադրբեջանը կարող է հավորտակսի Նախիջևանի իրենց այդ իրենց իսկ ասած Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ։ Այսինքն ստացվում է որ ալիևն ասում հետև է հետեւյալը։ Մենք ո՞նց է ինքը պայմանավորվել։ Փաշինյան Նիկոլ, մենք ո՞նց ենք պայմանավորվել։ Մոտավորապես մոտ արդեն չենք ասել ասում է Ալիևը։ Պուտին Լադիմիր Լադիմիրովիչ, ո՞նց ենք պայմանավորվել, որ մենք թողնելու ենք Լաչինի միջանցքով, որպեսզի դուք ռուսները դե վերահսկեք եւ հայերը կարողանան կապ ունենալ։ Դրա դիմաց Հայաստանի մեջ լինելու էր ճանապարհ, որը վերահսկվելու էր ըստ պայմանավորվածության ռուսական կողմից եւ որով Ադրբեջանը կապվելու էր այդ Նախիջևանի, հա, այդ։ Հիմա, եթե դուք Այստեղ ոգի մինյուասկա շատ, որի վրա փորձում են էստեղ այդպես մանևրել, մանիպուլացնել հայությանը բարախաղերի մեջ, էլի։ Այստեղից ասում են, որ գիտեք ինչ, մենք էլ ճանապարհ կտանք, բայց դա Միջանսկի չէ։ Մենք բազմիցս ասել ենք, հա, ես անձամբ ես ասել եմ, որ նոյեմբերի 9-ի իներդկետը հենց Միջանսկի մասինն է։ Ինչու՞, շատ պարս։ Միջանսկի բովանդակությունը ո՞րն է։ Եթե քո պետության տարածքով, որով է մի պետության տարածքով։ Ասնում է մի չնապար, որը գտնվում է մեկ այլ երրորդ պետության վերահսկողության տակ, դա հենց ինքը Միջանսկի տرامա բանությունն է։ Այսինքն, եթե պիտի Հայաստանի տարածքով լինի մի չնապար, որը պետք է վերահսկի որևէ մի երրորդ պետություն, այս պարագայում Ռուսաստանի հատուկ ուժերը նշանակում է, որ մեր պետության տարածքում երրորդ ռուսական կողմը ունի ա, ավելի մեծ լեզուրություններ, լիազ քան դու։ Այսինքն ինք էքստերիտորիալության սկզբունքը միջանցքը բառը չկա, բայց ինքը միջանցք է տրամաբանությամբ հիմա Ալիևն ասում է, եթե դուք այդ միջանցքից չեք ցալուի, ես լաչինի միջանցքը, ես էլ լաչինի միջանցն եմ ես անփակելու։ Նու փակելը բնականաբար այդպես մի անգամից էլ չի ունենանու, ադմիրջանական կոգում հիմա կարող է ուղակի պահանջել եւ վերջով հասնել դրան, որ դիտակետեր, անցակետեր դնել նաև ադրբեջանցիներ, այսինքն ռուսների կողքը լինեն նաև ադրբեջանցիներ, ազրիներ։ Ես կարծում եմ ավաքսերումդ է քի հիշի, երբ որ 90-ականներին ես իրականում չեմ յեղել, ներկա չեմ եղել, բայց լսել եմ եւ այդ իրադարձությունների վերաբերյալ ունեմ հստակ ինֆորմացիա, որ այդ ժամանակ հենց նույն ադրբեջանական հատուկ զօկջոկատայինը ռուսական օմունետ այդ ճանապարհների վերահսկողությունն էին իրականացնում լաչինի եւ ինչեր տեղի ունենում այդ ժամանակ Ադրբեջանական անցակետերով անցնող հայերի հետ։ Հիմա Ադրբեջանը կողմը տանում է դրան։ Շատ սիրում։ Ահա եւ այս պարագայում, այս պայմաններում, ի՞նչ են անում Նիկոլ Փաշինյանը եւ ընդհանրապես ավելի շատ կարևոր է ի՞նչ անում ի՞նչ անում Նիկոլ Փաշինյանը, բայց ոչ ապակաս կարևոր չէ ռուսական կողմի վերաբերմունքը արձագանքը սրան։ Ուրեմն, աշնույնը մենք 9-րդ կետի, հա, այդ համա փաստաթղթի 9-րդ կետի Արդեն ասացին, որ ճանապարհը պետք է եսքին ռուսական ուժերը։ Հիմա ադրբեջանական կողմը, Անզին Ալիևի, լավ հասկանալով, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո աշխարհում իրավիճակը փոխվել, մասնավորապես Ուկրաինայում տածող ռազմական գործողությունների արցունքում, ռուսական դերն ու նշանակությունը էական նվազել է, Ալիև արդեն ուրիշ բան է ավելի առաջ է գնում։ Եվ իր օրակարգն է թելադրում հենց Ռուսաստանին մասնավորապես Լադիմիր Լադիմիրովիչ։ Ինչ է ասում։ Ասում է այն, որ դուք կվերահսկեք այդ ճանապարհը, դա հարցի երկրորդ կողմն է։ Ալևի այս բայությամբ հիմնական պահանջը, որը բացի հստակ ֆիքսվի, Հայաստանի տարածքով միջանցկի տրամաբանությունը, էկստերիტორიալությունը։ Նա ասում է, որ ֆիքսենք, որ այդ ճանապարհը, որով մենք պետք է կապվենք Նախիջևանի հետ, դա միջանցք է, Իսկ հետո արդեն երբ որ սա ֆիքսենք, միջազգի վերահսկողության մասին կզրուցենք, կքննարկենք Լադիմիր Լադիմիրովիչ։ Այդ դեռ կարាស់ դու լինես, կարա քո էլ լինի նայև Էրդողանը, քո ավագ եղբայրը։ Իրանը դեռ կարաքսան ենք։ Այսինքն ըստ էության առաջին խնդիրը էկստերիտորիալության ֆիքսումն է, ապա ստի արձանագրումն է։ Հետո արդեն կտեսնենք, թե դա ով կվերահսկի։ Լազիմը լազիմը որի վճիստեության դեմ չլինելով եւ ինք հենց լինելով հեղինակը նոյեմբերի 9-ի փաստաթղթի կազմելով այդ փաստաթուղթը որտեղ ինքը մեկ անգամ չի որ ասել է որ ինքն է կազմել այդ փաստաթուղթը եւ այդ դեմ չլինելով միջանցքի միջանկային դրամաբ, դրամաբանության այնուամենայնիվ իր արჩევ հիմնական խնդիրը այդ միջանցքի նկատմամբ ռուսական վերահսկողությունն ապահովելն է այսինքն այստեղ ճանապարհի տրամադրել չտրամադրելու մեջ չէ հարցը հարցը ռուսական կողմի անձամբ լադիմիր լադիմիրովի համար այդ ճանապարհը վերահսկելն է որտեղ այդ ճանապարհի վերահ վերահսկողությամբ ինքը 2020 թվականի նոյեմբերին էր նոյբեր դա կազում էր հերհահար նկատառումներ նպատակներ ուներ որ այդ գործոնով ինքը պետք է voirshaki resursner ունենա լծակներ թյուրքական ասենքն թուրք-ադրբեջանական պանդեմիայից իր հարաբերությունները կարգավորելիս Եթե դա շատ լավ դիտարկումներ նայեն ժամանակ Ադրբեջանը, բայց քանի որ այն ժամանակ Ռուսաստանի դերն ու նշանակությունը շատ ավելի բարձր էր։ Քանի որ 44 հрья պատերազմում հայերի պարտադիր պարտության երիաշխավորը հենց Ռուսաստանն էր, ալևա համաձայնվել են այդ կետի հետ։ Հիմա իրավիճակը փոխվել։ Այլևա պանդ հামারոր են առաջետանում Ադրբեջանի կոչված այդ պետության ազգային շահերը, լավ հասկանալով իրավիճակի փոփոխությունը եւ փորձելով դուրս բերել Ա միջազգը պարտադիր ռուսական վերահսկողությունից։ Թողը ֆիքսի որ սա միջազգ է, հետո կտեսնենք թե դա ով կվերահսկի, կտեսնենք ի՞նչ է կատարվում աշխարում։ Իսկ Լադիմիր Լադիմիրովիչը անընդհատ ստիփ փորձում է ամեն ինչ անել, որպեսզի դա լինի ռուսական վերահսկողության տակ։ Նիկոլ Փաշինյանը բառացիորեն գրեց թե, «Հա, վերջնադիմության դեպքում չեմ սխալում Սոջիում»։ Լադիմիր Լադիմիրովիչին ասում է՝ «Ես դեմ չեմ» որ այդ միջազգը լինի միջազգ բառը կարං չօգտագործենք բայց ես տալիս եմ դա ձեզ հարգելի Լազիմր Լազիմրիվիч այդ մասին անգամ Փաշինյան Նիկոլը հայտարարել է ազգային ժողովում ասելով բարձրացնելով իրեն փախարակող իրան անընդմանող հա դավաճանության մեջ, մեջ մեղադրող այդ ընդդիմությանը մասնորոշ տիտխոսային ընդդիմությունը նա փախարակ պատասխանած ասաց Ինչ ռուսական տարբերակին դեմ լինել, իշ, բայց ի՞նչ է քոսում ասեց։ Ես ռուսական տարբերակը ընդունել եմ եւ բարձացան հայտարարել են, որ ընդունում եմ դեռես 2021 թվականի սկզբին։ Ես եմ հակառուս։ Ես եմ ընդունել ռուսական տարբերակը։ Ես եմ ստորագրել Լազիմիր Լազիմիրովիչի կազմած նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Ես եմ հակառուս, հակառուսը դուք եք։ Բերանասի սա ասեց։ Եվ ի՞նչ ճտ ասեց։ Աստեության, այո։ Ա Իգոր Փաշյանի ֆենոմենալ հատկություններից մեկը դա է, չէ՞, որ ինքը կարոցում է իր մանիպուլյացիան ոնց ճիշտ པաստ, ճիշտ པաստ, ճիշտ པաստ է վերջում մի ֆանտաստիկ մանիպուլյացիա՝ կեղծ սուտ։ Հիմա այս համատեքստում Նիկոլ Փաշինյանը ասում է հետեւյալը. Լազիմիր Լազիմիր վոչեն։ Իհարկե Լազիմիր Լազիմիր։ Ես տալիս եմ այդ դա։ Բայց դուք մեզ օրինակ ինձ յերաշխավորել եիկ, որ քլինիկ 29800 կիլոմետր տարածք Եվ ես այդտեղ կլինեմ մարսպան կլինեմ, չգիտեմ գուբերնատոր կլինեմ, դուք էլ ինձ երիաշխավորել եք։ Եվ երիաշխավորել եք նաև որ այդ 29800 կոչված տարածքում հայերիս կազմակերպված պարտությանից հետո, որը ես եմ ղեկավարելուդ կազմակերպված պարտությունը, իմ իշխանությունը պետք է շահունակական լինի։ Հիմա հարգելի Լազիմիր Լազիմիովիչ, դուք դա էլ ինձ երիաշխավորում եք, թե՞ այլ չեք կարողանում, որովհետև օրինակ Թուրքիան եկել են, արդեն մտնում են Ազրիները, Ալիևը, մտնում են արդեն Ջերմուկ։ Դուքինչ ասել եք, որ այդքանը իմնա լինելու, իմնա լինելու են համատեքստով, որ Ձեր, ենթակայության, Ձեր Հովանուտակ, ես այդքան տարածքում պիտի իշխեմ։ Պիտի իշխեմ Ձեր թุลտվությամբ, Ձեր Հովանուտակ եւ այլն։ Հիմա Լադիմիր, Լադիմիր, չի կարողանում այդ հիերարխիան այլևս տալ։ Չի կարողանում։ Մենք մի քանի անգամ չէ որ ասել ենք ազգային օրակարգ քուսակցության ներկայացուցիչներս անդամներս Ա, որ այլն էս ռուս-ադրբեջանական անգամ բանակցություններում օրակարգ թելադրողը դարձել է ադրբեջանը, Ալիևն է թելադրում։ Օրինակ հանդիպումների ժամանակ Ալիև՝ Պուտին հանդիպումների ժամանակ, ասում է, որ հարգելի Վլադիմիր Վլադիմիրովիչ, ինքը կարողանում ասել էլի Վլադիմիր Վլադիմիրովիչ, ասում է Արցախի հարց Ղարաբաղից չկա, փակված է, թեման, մի է թեման մiel shoshapi։ Փակված է դա, եւ անգամ երկուստեք հանդիպման վերջում այդ հայտարարությունների այ, մեջ այ, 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 այ Ալիի վի փամտոմ լեռնային Ղարաբաղ բառն անգամ չի մտնում։ Օրակարգ է թելադրում։ Դուրս չի գալի։ Ահա Ջերմուկի տակից դուրս չի գալիս։ Հիմա եւ քանի որ Ռուսաստանի անձամ Լադիմիր Լադիմիրովը չի, կախվածությունը թուրքական տանդեմից մեծացել է այն միջազգային այն ճշմունները, որ նրանք նրա դեմ կիրառվում են, դրանից պես պորտալար մնացել է Էրդողանը, Թուրքիան եւ բնականաբար Թուրքիայի կրսեր եղբայր Ադրբեջանը։ Հիմա ինքը այն իրավիճակում է, որ չի կարողանում այլևս այդեղ հարցեր պարտադրել։ Չի կարողանում։ Բայց ի՞նչ անի Լադիմիր Լադիմիրովիչ այստեղ արդեն գալիս են էն մի շատ կարևոր կետի Նիկոլայ Հակարուսականության մի ֆին։ Ինչ հանից նա մասին էլ վաղուց մտածված էր։ Դեռ այն ժամանակ, երբ որոշում էր կայացվել, որ Հայաստանը պետք է գրի կազմակերպված պարտություն եւ այս իրավիճակը ձևավորվի։ Հիմա իհարկե այն ժամանակ այս հակառուստ կազմակերպված պարտության արդյունքում պետք է լիներ միութենական պետություն եւ Հայաստանը պետք է մտներ այդ միութենական պետության մեջ եւ ճակերտավոր հակառուս Նիկոլ Փաշինյանը անձամբ դրա ղիր առողներ սա էլ սա պաստ է էլի հարգելի հայրենակիցներ ինչքան էլ ուզում են ռուբեն վարթանյանները եւ մյուսները այդ նավի մեջ գտնվող մյուսները նմանատիպ գործած գործիչներ ասեմ չեմ կարողանում ասել բայց դե ինչքան էլ ուզում են բարսազայինեն իրենց ճղեն եւ նույնն է parza նույն չէ ակ պաստ է որ 2020 թվականի նոեմբերի 9-ից հետո նիկոլ Փաշինյանը միջազգային մակարդակով շփում է ունեցել մոտ տարի որ տարի ավել Իսկին 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչև 2022 թվականի փետրվար Ուկրաինայում սկսված էս գործողությունները։ Միջավայրը պա, Նիկոլ Փաշինյանի կապերը միջազգային բարձր մակարդակով եղել է միայն Պուտինի հետ, ենել Պուտինի քարտուղարուհու տեղակալի մակարդակով։ Որով է այլ մեծ ուրիշ պետության հետ շփում չի եղել։ Դե՞ք վեր դրա վրա ուշադրություն դարձրել եք այդ հակառուս Նիկոլ Փաշինյանը, ով ցոր ներկայացնում են։ Իսկ ինչ են ներկայացնում հասկանա։ まあ, ոնց որ ու ասեցի, եթե ի սկզբանե որոշված էր, որ պիտի Հայաստանը մտներ ռուսական դիարպետության, հա, այս յուտերական պետության կազմի մեջ առանց Արցախի, հիմա սա իրականացնելուց հետո հայրը պետք է պարտվերին պատերազմնում։ Եվ դրաမှာ հայաստանի պարտության երաշխավորը Ռուսաստանն էր։ Իհարկե ինչ պետք է ստանար Ադրբեջանը եւ ինչ հարաբերություններ են, դա հետոy քննարկենք սա։ Հիմա մադրադարնանք մեզ։ Բայց ես համատեքստում Եթե որ հայր կազմակերպած պարտություն են գրում, եւ որ հետագայում պետք է ամեն ինչ արվեր, որ պիսի ծառ դառնալ, ակնհայտ դառնալ, որ Հայաստանը չի կարողանում իր պաշտպանությունն ապահովինա, թույլ է նա, պովինա, ենա, ի վիճակի չէ, այսպես ասենք, միայնակ գոյատևելու եւ դրա համար պետք է միանա Ռուսաստանին, այսինքն այդտենց իրավիճակ պետք է ստեղծվեր Հայաստանում, այդտենց իրավիճակ։ Այդտենց իրավիճակ ստեղծելու համար պետք է մի իշխանություն Հայաստանում, որը պետք է լիներ հակառուս Ոստը պետք է լիներ հակառուս կների կզևանքերում սխալալ։ Պետք է ներկայացվեր հակառուս։ Թվացյալ հակառուս պետք է ներկայացվեր։ Որովհետև եթե այն իրավիճակում, երբ որ Ադրբեջանը անընդհատ հարձակվում է Հայաստանի վրա, Արցախում հայությունը պարտություն է կրում, հարցը չի առաջանա, բاورը ռազմավարական դաշնակիցը։ Բա ոնց հաստատում որ ռազմավարական դաշնակիցի զենքերով են մեզի գնդակահարում։ Բա ոնց հաստատում որ ՀԱՊԿ-ն մեզ չի պաշտպանում։ Ինքը ռազմաքաղաքական միավորա, չե այդ դրա համար պետք է ցույց տալ հայցանը համոզել ռոպոգանդայլ հայցանը որ ռուսաստանը չի աջակցում որովհետեւ ձեր մոտ հակառուս իշխանություններ են եւ դրա համար սկսեց տարածվել նիկոլի հակառուսականության թեզը այդ թեզը միջի որըս գործում է եթե ցախողվեց ռուսական հա այն ծրագիրը մյութենական այդ վեդյուսին երկրորդը ցախողվեց բայց հիմա արդեն ակտուալը ուրիշ հարց ճանապարհների հարցն է ակտուալ ճանապարհների բացման հարցը։ Եվ իր վերջին ելույթներից մեկի ժամանակ հրաապարական Ալիևը էքսպերտային հանդիպում էր կազմակերպել իրենց մոտ, նա ասաց հետևյալը, որ ցավալի է, էլի, բայց դրա մասին դենք մեկ բարձաձանել ցավալի է, է իսկապես։ Ասաց հետևյալը, որ Հայաստանը կներեք, զևական անկախություն չունեցող կծորդ պետություն է։ Եվ ինքը ճարապարների վերաբերյալ անձամբ Լադինի Միջանսկի վերաբերյալ բանակցումը ոչ թե Նիկոլ Փաշինյանի կամ Հայաստանի հետ, Հայաստանի ներկայացուցիչների հետ, այլ Լադիմիր Լադիմիրովիչի հետ, որտեղ իմաստ կա բանակցել յենթակաների հետ, եթե կարող ենք խոսել տիրոջ հետ։ Եվ արդեն տիրոջ հետ կարող ենք օրակարգեր թելադրել։ Նա բառացի ասաց հետեւելա։ Հիմա Լադիմիր Լադիմիրովիչը կանգնել է հետևել հարցարանջ։ Իրան այս կոմունիկացիաները պետք են օթոջերի պես։ Այդ ու ու ջրիպես պետք էն դեպի չէ որտովհետեւ ինքը Ռուսաստանը Լազիմեր Լազիմերովիչը ասել է որ Թուրքիան պետք է վերածեն հաբի, այսինքն միջազգային էներգագերի այդպես դիստրիբյուտորի, որտպեսի ռուսական գազը գնան, ավթերա դեպի այդ իրենց իսկ կառուցած այդ նավթամուղերով գնան Թուրքիա եւ այնտեղից գնան Եվրոպա։ Սա Լազիմեր Լազիմերովիչին հիմա ու ու ջրիպես պետքա։ Իմ Ալիևը Էրդողը նա հասկանում է։ Բայց Լազիմեր Լազիմերովիչը ո՞նց անի որ հայությանը հերթական անգամ կոնգրեստից փաստի առաջ։ Եվ այդ ամեն ինչով հանդերց Ռուսաստանի Հայաստանի համար փրկչի, հեղինակությունը չտիպի։ Ոտես ո՞ս կլինի, ո՞ս իրա կոմբինացիա է։ Պետք է վet կոմբինացիան նորից Նիկոլի Հակարուսականության մեջը։ Հասկանում եք։ Ալիևը Ռուսաստանը իրիջակի չէ, չի կարողանում Ալիևին ասել գիտես ինչ, վա դուրս արեթեքս ջերմ ու գիտակից, դա էլ չի կարողանում ասել որ որտեւ ընդ էլ խնդիրներ կա։ Բայց այդ դեպքում որպեսի Հայաստանի ներսում ինքը չխայտարակվի եւ չհեղինակա զրկվի, այն 300 տարվա ավակ եղբոր, չգիտեմ, բրկչի դերից, բրկչի դերը պահպանի, ապարտավորությունը հետեւյալն է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է ներկայացնել հակառուս Հենց Ռուսաստանի համազայնությամբ։ Եվ այս նա շրջանակերում են այն կրկեսային ներկայացումները, որ Նիկոլ Փաշինյանը Երևանում հոբկի գագաթնային ժողովի ժամանակ չի ստորագրում այդ աջակցության օկրության փաստաթուղթը չի ստորագրում եւ դրանով փաստաթյունը ինչ է անում հակառուսական քայլեր անում դուք պատկերացնու՞մ եք հիմա այս ամբողջը եւ դրանից հետո այստեղ էլ արդեն ներքին այս գործակալական ցանցը էլի այդ նիկոլ փաշյանը որ Երևանում աճ ստորագրեց է, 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 այդ իբրև թե չստորագրեց իբրև թե այդպես խայտարակ ուժեր հարված հասցրեց ՀԱՊԿ-ին եւ այլն եւ այլն эս թեզը սկսում են ներսում ռոպոգանդել տարածել քարոզել ընդդիմություն կոչված տարատեսակ ուժեր տարատեսակ բազմաթիվ Այդտեսեք Նիկոլ Փաշինյանը չստորագրեց ռաբկի աջակցության այս փաստաթուղթը, նրա դրանով հակառուսականություն հերթական դրսևորեց, այսա որ Ադրբեջանը հարցակվի Ռուսաստանը որ մեզ չօգնի, այդ պատճառը ինքն է։ Հասկանում եք, այսա ամբողջ թեզը իրականում, եւ սա ստեղ ամենա падկերսուն կամենա հակահայ եւ ամենա կիղտոտ գործն ովքեր են անում, այդ ներսի գործակալական ցանցերը։ Ստեղծում են հայության մոտ падկեր, փորձում են ստեղծել, <th> լց ենք տալու բայց Չենք թողնելու մենք հենց ազգային օրակարգ քուսակցոնիի մասնաճաշնով եսի մասնաճաշնով ធุล չենք տալու ձեզ հերթական անգամ խափեք ու մոլորեցնեք հայությունը 300 տարիա դուք եւ ձեր նմանները ձեր նախնիներով խափելու մոլորեցրել եք հայությունը ធุล չենք տալու այս անգամ Ահենց հիմա դա է անկանում արգելի հայությունը հենց հիմա Փաստացիորեն ստեղծում է տպավորություն որ Ռուսաստանը մեծ շահ աջացում ադրբեջանին միջև որը զենքերը մատակարարում որ ռուս-թուրքական ադրբեջանական զորքերը համայա ջերմուկիտակ կանգնած են այլ ռուսաստանը քաղաքական գնահատական չի տալի ապա դերասում է քաղաքական գնահատական այսօր ելում են պահանջում են բարոյական գնահատական հապը ռազմակ քաղաքական միավոր է բարոյական բան են պահանջում սանով ցույց տալով որ տեսեք մենք ասենքա նիկոլ փաշենը հակառուսա իրականում 100%-ով իրականացնելով ռուսական ծրագիրը 100%-ով կոպիտ ասած ռուսաստան ունենում է ալիբի թե ինչու չի օկնում հայաստանին որովհետև Նիկոլ Փաշինյանը կա բայց երբևէ երբևէ ասենք դրանք չեն էլ ասի բայց դուք մտածել եք է դ ոնց է ստացվում որ Նիկոլ Փաշինյանը իր ոչ գործունեության մեջ իր կեսա գործ գեսա գործունեությանը հլի մի կոմ դնենք իր այս կարավարման ընթացքում Ոորը ունի հակառուսքային քայլ չի արել։ Ունի հակառուսքային քայլ չի կարող ասել բացի այսպես մարկերեսային, ցուցադրական, մանիպուլյատիվ քայլերից։ Ասենք օրինակ, օդանավակայանում չգնացել դիմավորել, բայց որ հետո վերջում վազել այրոպորդ, է օդանավակայանը, դրա մասին չի խոսում։ Հասկանում եք։ Եվ ըստ էության ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը դարձել է ունիկալ գործի քրոսների ձեռքին։ Ունիկալ։ Ինքը իրական միջև օրըս ամենա ռուսամոլ եւ ամենա ռուսամետ ղեկավարն է հայաստանի գործիչն է չկա մի բան որ ռուսաստանի շահերից բխելա եւ նա չի արել չկա տենց բան Սիրա զոր կուղարկելով Ղազախստան ՀԱՊԿ-ի գերագույն հրամանատարն հրաման տվե զոր մտնել այնուհին ՀԱՊԿ-ի որ այսենց է վերաբերվում Եվ հետո ոմանք ասում են, որ տեսեք Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ-ին հարված է հասցնում։ Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ-ին հարված հասցնողները ունենքան ծևերքային հասցնելու։ Ինչ, ա, ի՞նչ ամեն ինչ արելա, որտե՞սի ՀԱՊԿ-ի արչև դրված իրական արչև դրված խնդիրներն իրականանան։ Թուրքական, ռուս-թուրքական ծրագրերն իրականանան։ իրական, Բայց որտե՞սի հայությունը իրեն հարճ չտա, իրակա� ասի լավ, բայց ո՞նց է լավ, որ էս ՀԱՊԿ-ն մեզ պիտի պաշտպաներ, սենցա լինում։ Էս ո՞նց է տենց լինում այդ է հայտնվում Նիկոլի հակառուսականության միֆը, այդ եւ այդ միֆը ներսում սազանդարները, մի փ տարածող սազանդարները, ովքեր ով, այդ լրատվականներով, հերոստակայքերով եւ այլն այդպես մտել են եւ տարածում են ու տարածում են թե Նիկոլը հակառուս է, հակառուս է։ Իրականում ամեն ինչ անում է հենց Լադիմիր Լադիմիերովի շետ համաձայնեցած։ Ամեն ինչ։ Ա այստեղ հետաքրքիր է, չէ՞ կոմբինացի հաճույք կարևոր ֆակտորը բայց որըտես նորից հայության շրջանում Նիկոլի Հակարուսականության մի համրաբնդվի հետաքրիր կոմբինացիա էլ են մշակել ուրեմն կան այդպիսի առանձին գործիչներ ցուցակցական գործիչներ այս մարդ կուսակցություն երկու ձե կոնց ուզում եք այլ այդպես ամենուր որով է մի հերոստալիքի արժիվ ելույթներ են ունենում կամ չգիտեմ հարցազրույցներ են տալիս եւ այդպես խրոխտ հարվածելով հակառուսական թեզեր արտահայտելով Լազիմեր Լազիմերովի չենց այս ես միքի էսպես հակառուսականություն դրսեւորելով հակառուսական դիրքերից հանդես գալով այդպես հայության շրջանում այդ հեղինակություն են ունենում 1 հոբ հաջորդ օրը տեսնում ենք որ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է նման գործիչների հետ այդպես քննար տարբեր ձեվաչափերով քննարկում են այսպես այսպես և հայությունը ասում ա, դեսեք, ա, հայություն է, այ տեսեք, առաջին հերթին հայությունը չէ, այն գործակալական ցանցեր ասում են, այ տեսեք։ Տենում եք Նիկոլ Փաշինյանը, որ ասում են հակառուստը չեք հավատում, որովհետև նա հանդիպել ա, լազիմեր, լազիմեր է Լադիմիր Լադիմիովիչին Բանասոխ Պողոսի հետ։ Այնքն նա Բանանում Խրախուսուն, որմսի Լադիմիր Լադիմիովիչին ված բաներ ասեն, որմսի հայ ռուսական հարաբերությունները խաթարեն։ Այնինչ ես ամեն ինչ չի իհք կատարվում, ա կատարվում է Լադիմիր Լադիմիովիչի համաձայնությամբ։ Եվ կատարողը Նիկոլ Փաշինյանն է։ Стаացում է ինչ։ Ունիկալ բան է ստացում, ջանորջան, ունիկալ։ Ստացվում է, ունի որ Նիկոլը իր իր վարչապետության տարիներին, Կառավարման աջակերտն որ տարիներին եղել է եւ իր, իրականում կատարել է ռուսների բոլոր առաջադրանքները, ամեն ինչ։ Բայց միևնույն ժամանակ հայության շրջանում հանդես է գալիս որպես հակառուսական, չգիտեմ, գործիչ։ Եվ սկսում է հակառուսական այդ էներգիան կապել իր հետ, գեներացնել իր տակ։ Եվ դրանով ստացվում է, որ հակառուսականություն, եթե այդպես նշումի բաներ կա կամ, հակառուսականություն չի ասենք, էլ դա սխալ терմին է, դժգոհությունն է, դրժգողությունը, իրական դժգոհությունը, իրական դժգոհությունը, որ ես ինչ եք անում ես այդ ռազմավարական դաշնակից կոչվածը, ես ինչ եք անում, հայության իրական դժգոհությունը էլի հավաքվում է Նիկոլ Փաշինյանի շուրջ։ Ով դա անում ա, ամինիշ, լազիմր, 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 է, ամենից լազիմիր, լազիմիրվոչի հետ համաձայնեցված։ Այդ պատկերացում եք ինչ կոմբինացիա է գծվել։ Պարզunak մեխանիզմ աստատվում, բայց աշխատող մեխանիզմ աստատվում։ Եվ ամենաամենա ամ նորից պետք է կը կնեմ այստեղ ովքեր գործը կատարում են այդ տարատեսակ սազանդարները տարատեսակ սազանդարներն ովքեր առավոտից իրգուն կեղծ մանիպուլյատիվ ստող շեղող օրակարքեր են մեջ բերում եւ հայությանը խափում են այս 300 տարիամբ էս խափում են այդ տեսակները խափում են եւ ստասում ենպես որ անընդհատ պատմության ընթացքում Թուրքերը մեզ կոտորում են ռուսների այդ համազենսած։ Ինչու որ մի պահից ռուսները գալիս են մեզ փրկելու։ Եվ այդպես փրկչի բանը մնում է։ Արդյոքում օգտվում են ովքեր։ Դրանք ովքի ռուսաստանի փրկչիստի այդ գարապարները տարածել են հայության շրջանում։ Տեղական այդպես իշխանության լծակնե ստանալով սկսում են հարստանալ, ճաղանալ։ Ահա է սիրավիճակն է հարգելի հանդերնակիցներ։ Ահա մենք դեռ ելի շատ այստեղ օրակարքեր ենք տվել։ Ես, քանի որ մեն ժամանակը սուղ է, այնպես հպանցիկ կանցնեմ ոչ այսքան մանրամասն, բայց այս սանք հարցեր են, որոնք մենք անտանք անդրադառնալու ենք։ Այս իրավիճակը ներկայացեցինք, չէ՞։ Օրինակ հիմա վաղը ճամիսորը շատ հնարավոր է, որ իսկապես Ալիևը հարցակում, հարցակում չի ասենք, զորքերով գա և լաչինը վերցնի կամ դիտակետեր դնի։ Այս ամենիջի ֆոնին նորից մասնավորապես արդեն Արցախում ասազանդարները դուրս նաք, է, են գալու։ Օրինակ Ռումեն Վարդանյանը դրա մասը, չէ՞ այնտեղ։ Արդեն թեզեր ենք տարածում, թեզեր է տարածում, որ երբ է Հայաստանը Արցախը պայքարել Հայաստանին միանալու, որ դա բացառོས་ տարբերակ է։ Այսինքն են ասում ա որ Արցախը չփիտի միանա Հայաստանին, բայց օրինակ Արցախը կարամիանա մեկ այլ երրորդ պետությանը, օրինակ Ռուսաստանին։ Այս տեսակ թեզեր ասանք հակահայկականության վերջնական Եվ մտղ էլի կան չէ՞ այդպես այս գեներալներ, բաներ, որոնքի բարձ արդեն ականա է դա թե հում շահերն ակ են սպասարկում։ Հիմա էս մարտիկ, հենց Ալիևը մտավ Լաչինի միջանցքը, ռուսների համազայնութիւն, սկսելու են ձեզ ասել, որ գիտեք ինչ, ամբողջ բանը մեղավոր են էս հակա ռուս իշխանությունները, ռուսամես կպաշտպաներ, բայց ափսոս գիտեք ինչ, Հայաստանում հակառուս իշխանությունները դրա համար մեր վիճակավաթա, այսքանով հանդես մենք պետք է այլի ռուսի տակ մնանք։ Էս քարոզը դուք լսելու եք եւ տանել հերթական էս մանիպուլյացիան դուք կուլ եք տալու չի լսող էս ինչ որ միゃ մենք ես զեզ ասում ենք ես զեզ ասում եմ էստեղ չի լսելու տեղ եք տալու թե վերջո հասկանալու եք ինչա կատարվում եւ այդ նմաններին ովքեր կամաց կամաց հավակում են միննավի վրա ուր արկելու եք պատմության աղբամանը ի վերջո հասկանալու եք եկ ինչ է կատարվում թե ոչ ը եւ մի հետաքրքիր բան էլ եւ վերջ նոמברինի փաստաթղթի վերաբերյալ։ Ուրեմն, Հայաստանի այդ ընդդիմադիր mass-ովս տիտխոսակիր ընդդիմության շարժանում տեղավորված շատ գործիչներ, Նիկոլ Փաշինյանին ինչի՞ մեջ ասեք մեղադրում են, չէ՞, այլ պետական դավաճանություն, չգիտեմ, հազարավոր զոհեր տալու, Հայաստան ու Արցախա կորցանման հասցնելու այդ ամենի հետ համաձայն ենք։ Քիսում են դե գնահատականները, այո։ Բայց քիരെք ի՞նչն էստեղ հետաքրքիր։ Եթե ոմանք ասում են գլավ, իսկ օրինակ նոյեմբերինի 파ստաթուղթը ինչ կարծեքի եք։ Այ նոյեմբերինի 파ստաթուղթը իրենց համար սրփազնագույն մի 파ստաթուղթ է։ Ուրեմն ամեն ինչի մեջ մեղադրելով Նիկոլ Փաշինյանին, կրկնում եմ, այստեղ համամիտ ենք։ Բայց Նիկոլ Փաշինյանի ստորագրած նոյեմբերինի 파ստաթուղթը համար մեզ սրփազնագույն մի 파ստաթուղթ է։ Նիկոլ Փաշինը նոր նոյեմբերինի փաստաթուղթը ստորագրել է, ինչ ասես, ասում են, բայց նոյեմբերին փաստաթուղթը կազմողին, Լազիմեր Լազիմերվեջին հավատարմության երթումներ։ Ինչու՞ անտրամաբանական չէ հայցը։ Այսինքն՝ առաջին հայացքից է անտրամաբանական, բայց ի՞նչ է կատարվում։ Պարզ է, չէ՞։ Եվ այստեղ ոճն հենց Նիկոլ Փաշինը գալել ասում ասում է, ի՞նչ է, ի՞նչ է քինզանից ուզում։ Նույնը ինի հայ հայտարարակի հաստատուղթը որ դուք գաք իշխանության չղարկելու եք չէ ճանապարհները ապաշրժապակելու եք հա Հաստան 29800 կիլոմետրով է կընթանում ճանապարհ շամանները հա բայց ի՞նչ տարբերություն իմ ու ձեր մեջ Ինչ տարբերություն իմ եւ ձեր մեջ սա է Նիկոլ Փաշինյանի ասածը Նիկոլ Փաշինյանի ասածը հետեւյալն է այս ամենի ինչի պատասխանատվությունը մերակին վրա մի բարդեք Ինքը ունի, ես էլ ունեմ մի չափով, ոչ էլ բայց դուք էլ ունեք։ Թեպետ այստեղ ելի ես հո, սխալվեցի։ Նիկոլ Փաշինը չի ասում, որ ինք ունի այդ պատասխանատվությունը, թե ասում է, ես պատասխանատու եմ, բայց մեղավորը այդպես մանիպուլյացիաներն է անում։ Բայց իրականությունը որն է, որ ամեն մեկըտեղ ունեք այդ հարցում, այսօրվա հարցում ձեր պատասխանատու չափաբաժինը։ Նիկոլ Փաշինը իր չափաբաժնով դուք ձեր չափաբաժնով բոլորըդ ովքեր այս նոյեմբերինի փաստաթղթի տرامավանության կրողներն ենք ովքեր Հայաստանը 29800 կիլոմետրով ճանաչողներն ենք այս դուք ի՞նչ ձեզ հայցյուն այդպես մանիպուլացնում ենք մի թույլ տվեք թույլ մի տվեք մենք հայտնում ենք ասում ենք արնվազն փոխանցում եք դες այն տարբերակը որով հնարավոր է որով միայն միայն հնարավոր է դուզ գալ ստեղծած իրավիճակից դա ազատագրական պայքարն է այս իշխանական համակարգը իր բոլոր վարչակերքով պիտի գնա পিডիտապալվի পিডիտապալվի դրա համար սկեց ուրակալքերը պիտի բացածվեն որպեսզի դուք հասկանաք ով ով է մենք վերցել ենք այդ առաջամարտի դերոշը եկեք մեզ հետ վերցնելու Եկեք ում այդ վերցնելու որովհետեւ բոլոր հարցերը լուծվելու են Երևանում։ Երևանում այս իրավիճակում կլինեն մարդիկ, ովքեր նորի ստրատեգներ ձեզ կասեն ճիշտը ավտոմատի մուլյաժներով պատրաստվելն է։ Ոչ։ Ճիշտը Երևանում փոփոխություն անելն է։ Շնորհակալ եմ քանդիպենք հաջորդի։